որովհետև այն գործիքակազմը, որ իրանք օգտագործում էին մեր դեմ, որպեսզի մեզ կործանեն, դարձնեն տմարդի, ստրուկ արարածներ, դա համացանցն էր, չէ՞։ Երեխեքին կտրեց կարդալուց, երազելուց, արարելուց, չէ՞, դնում է ինքը բան անում, առաջարկում, ասում է, էս նայի, էն նայի, իրանք հենա հիմա մեջները մտած, ուրիշ մի հատ վիրտուալ աշխարհում են, այլածին աշխարհում են։ Հիմա, եթե տենց մնա, մարդը կործանվելու է, բայց նույն այդ համակարգը, նա ով մեզ խանգարում էր, նա էլ մեզ կօգնի։ Կովկասի գերուհիների մեջ Շուրիկը օգնեց Լենային տանելու, չէ՞։ Հիմա այդ նույն համացանցը ինքը այդ կենսատեղեկատվական, տեղեկատվական, ոչ մի կենսություն այնտեղ չկա, հա, տեղեկատվականն է, որ կարողանում է բոլորին խաբել, չէ՞։ Հա, հիմա մենք իրանց գործիքակազմով դրել ենք, էլ դեմա չի առնվելու, հասկանում ես, գնաց, թռիչք ապրեց, ինքը կշրջագայի, Հայկի շրջագայություն ա մեկ շրջապտույտը կոչվում, պարուրաձև իմիջիայլոց շրջապտույտը, որովհետև ի տարբերություն է մնացած համակարգների, Հայկի ուրեմն համակարգը պարուրաձև է, պարանցիկ շարժումով, որը ապահովում է կատարելագործություն, հասկանում ես, դեպի զարգացում է մղում ուրեմն համայնին և առանձնապես մարդուն։